Այդ որ Եվրո ՀԱՊԿ-ի դիտորդներին թույլ չտվեց մտնեն, ըտե կանգնեն, Եվրամիության դիտորդներին ա բերել, ըտե կանգնացրել։ Ինչ ային այդ Եվրամիության դիտորդները։ Այն Փարիզի քաղաքապետը, որ լացակում աս գնաց տենց Արցախին նայեմ մեր քաղաքարի կամրջին, ասա այդ հասավ այդ բանը, օգնությունը հասավ։ Իհարկե, ես ռուսների մեղավորությունն էլ եմ ասում։ Ես իրան շատ հստակ ասել եմ, որ Արցախի ժողովուրդը ձեր հույսով է վերադարձել Արցախ։ Ձեր ղեկավարի եւ ձեր դրոշներով էր միտինգ անում բլոկադայի ժամանակ։ Ձեզնից է օգնություն ակնկալել, դուք եք եղել երաշխավորը։ Բայց հուսախաբ եք արել։ Բայց մեր առաջի պահանջը պետք է լինի Նիկոլ Փաշինյանից։ Նիկոլ Փաշինյան չէր ասում, Պուտինը չի իր ծրագրում գրել Արցախի անջատում հանուն փրկության, Շուշի եւ Հադրութի դեօկուպացիա։ Նիկոլ Փաշինյանն է 21 թվականին իր ծրագրում գրել։ Եւ ամենակարևորը, մենք պետք է որպես ազգ վերադարձնենք հարգանքը, մեզ հետ հարգալից չեն, որովհետեւ մենք ասելով այս իշխանությունը, պարտվել ենք Ադրբեջանին, վերընտրել ենք Նիկոլին որպես հասարակություն։ Եվ այսօր խելոք կատարում ենք Ադրբեջանի ու Թուրքիայի պահանջները։